Ali taberucun derin Rusastani aeri meche. Derukin atet Rusastani shi pti deni. Da, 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 binatsi. Consulii Hayastani khagakatsineri voronk iravunk chunen orenki samanum durs gan. Dur chi tali Rusastan arachin, yekrord. Yes meng havakelenk orenki samanum martik, voronk thulya tali Rusastana. Orenki samanum martik vornes, Հիվան թոշակառուն էր, հեսա մեկին կողքնա, հիմա ուղղակի շատ բոլորը ռայոններից են չեն կարում գան, հետո մարդիկ կամերաներից շատ փախնում են, կամենտաներ են գրվում շատ վատ ձևով, հարցակողական դեպքեր էլ ա եղել, ասեմ ձեզ էլի, ստացել եմ թույլտվությունը, բոլորը օրենքի սահմանում. Այսինքն Ռուսաստան գնալու այո, թույլտվությունը, պարետատվից չէ, պասոստվայից, կոնսուլտվայից, ինձ պատասխանելա, Լուսինե Գառնիկի Ղուկասյան, Հայաստանի քաղաքացիները անցնում են Covet. Ես ասել եմ, եւ ունեն են քաղաքացիներն են գնում, որոնք ունեն հիմք, ծնողներ, երեխաներ, ամուսին, կին, բոլորին օրենքի սահմանում գրանցել եմ, ուղարկել եմ, պատասխանը եկելա դրական, շատ շնորհակալ ենք պարոն Շանին ձեզանից, հիմա ի՞նչն եմ ես, մենք ինչ ենք եկել, դուք ինչ չեք տեսնում, չէ, երեկին եմ ստեղ եղել, բայց ես եթեր չեմ տվել, որտեղ արդեն պատասխանը դրականը, եւ գալիս է պատասխան Դավիթից, որ աշխատում է Սամալյոտի տոմսերի վրա, Դավիթին գիտեք, դուք լավ գիտեք, մենք մի չեմ չգիտենք, ինքը պրավա, տիպը պրավա զաշիտնիկ է, բռնումա գրումա, ուղարկումա բոլոր հայերին, բողոք գրեք կոնսուլտվայի վրա, որ մարդը մահացել է կորոնավիրուսից, այդ մի մարդը գնացել է հասել է իր տունը, եւ մահացել է, փաս չի, որ այդ մարդը այդ 150 հոգու միջից Սամալյոտի մեջ են հարգելի քաղաքացիներ, 50 հոգի մարդ իրար կողք նստում է, եթե կորոնավիրուսից մարդը, նախ մենք օրենքի սահմանում ենք բոլորանը, Հայաստանի քաղաքացին տեստը հանձնում է, պասոստվայի դիմացից ավտոբուսը նստում է, եթե ցուցակի միջից մարդը չի գալիս հիվանդանում է, իրա տեղը ոչ մի մարդ չի գնում, կոնսուլը պատասխանել է, ո՞տե ՖՍՎ-ը ա գնում, դակումենները գնացել ա ՖՍՎ, ՖՍՎ-ից հետ ա եկել, ներողություն, էլի այսքան հավաքածից ոչ մեկը չհասկացավ ձեր խնդիրը, հիմա մարդը մահացել ա, ինչ են տալիս դա, ինքը ասում ա բողոք գրեք Դավիթը, որպեսզի Սամալյոտով ուղարկի, թույլ չի տալի, ասում ա Վրաստանում թույլ չի, որ թույլ չտան, դուք հասկանում եք, որովհետև մարդիկ 15,000 դրամով, 16, ավտոբուսով գաստեմ Լադի Կովկաս, իսկ Դավիթեն Սիպլազայում մենակ հերթագրելու համար 15,000 դրամ եմ եկալ, Սամալյոտով ուղարկել։ Հիմա այդ տղան ինչ ուզում ձեր ծառայվածքը։ Ասում եք դուք 500 դրամով հերթագրում եք Տասի Փաշինյանին։ Մենք իրանց հետ կապ չունենք։ Մենք չենք հերթագրում, մենք որ հավաքել ենք, թուղթ, գիտեք քանի է թուղթը քսարոք սառնում, վարորդների, բոլոր մարդկանց թղթերը, մենք որ ենք սառնում, մենք անում։